Կոլեգաներ, ուզում եմ այսպես խոսքս սկսել, փակ ու պատիվ մեր զինվորներին, այն տղաներին, ովքեր կանգնած են հենց այս պահին սահմանում, եւ իրանց շնորհիվ մենք կարողանում ենք նման գործիք միջոցառում ստացնել, ապաքինում լինի բոլոր միջոցառումների ողջույն վերադառնալ բոլոր ուղիները, եւ շնորհակալություն ենք իրանց, որ մենք կարողանում ենք այսպես տոնելու, ես կարողանում եմ սրտաց ձեզ ասել, շնորհավոր թատրոնի տոնը, շնորհավոր։